Հարգելուն կնդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ունկնդիրներ, վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ քահանա Արամյանը եւ Մանուկ Երգինյանը։ Այսօր մեր զրույցի թեման պահքն է, կամ ժողովրդական լեզվով ասած պասը։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, այսօրվա մեր զրույցի թեման պայմանավորված է եկեղեցական ուրացույցի այն շրջանում, որում մենք այժմ գտնվում ենք։ Այն է մեծ պահքի շրջանը։ Եկեղեցին մեծ պահքի իրավիրում 48 օրերի ընթացքում ժողովուրդը օգտագործում է նաև պաս բառը։ Եկեք մեր զրույցը սկսենք պահքի էության և նշանակության պարզաբանումներով։ Նախ լսենք, թե մարդիկ ինչ են մտածում դրա մասին։ Կոնկրետ ինձ համար ես ասեմ, ճիշտ է, հավատացյալ եմ, բայց աշխարհում եմ ապրում եմ աշխարհի կյանքով, երբեք պաս չեմ ահել, բայց ասենք ես գիտեմ, որ դա պահում են մեծ զատիկից 40 օր առաջ, ասենք սնվում են, որքան գիտեմ, բուսակերությամբ որոշ ինչ-որ բաներ չեն ուտում, և մինչև զատիկ 40 օր պահում են։ Նախ ես պաս կամ պահ չեմ հավատում, որովհետև այսօրվա դրությամբ ամբողջ աշխարհը, գիտնականներով, պրոֆեսորներով, բոլորը կարդում են Աստվածաշունչը և բոլորը ցնցված են, և մարդիկ հիմա հավատում են Աստվածաշնչին։ Ըստ իմ կարդալով Աստվածաշնչի մեջ այդպիսի բան չկա։ Եղել է Հիսուսից առաջ, Հիսուսից հետո այդպիսի օրենքներ չկա, դրա համար էլ չեմ ընդունում։ Ճիշտ ասած, չեմ խորացել այդ ուղղությամբ, չգիտեմ։ Պասը գիտեմ, որ քրոնական հիմք ունի, նույնիսկ հիվանդությունների բուժման հատկություններ։ Ես ուրաբար այդ միջոցառումը չեմ իրականացրել, բայց հասկանում եմ, որ դա ավելի շատ հոգեկան պահերի հետ է կապված մարդկան և ինչ որտեղ նաև առողջական։ Ճիշտն ասած, ես պաս չեմ պահում, բայց այնինչ հայտնի է, գիտեմ, որ պահքը դա կենդանական ծագում ունեցող սննդամթերքից հրաժարվելն է, այն սկսվում է այս տարի եկեղեցին սկսում է մարտի 22-ին բուն բարեկենդանով և ավարտելու է ապրիլի 4-ին ծաղկազարդով։ Բայց միայն կենդանական ծագում ունեցող մթերքներից հրաժարվելը դա ինքնին պահք չի համարվում, այդ ժամանակ պահք պահողը պետք է հեռու մնա չար բաներ անելուց, ինչպես ֆիզիկական, այնպես էլ հոգևոր առումով, պահքը բարերար ազդեցություն է թողնում օրգանիզմի վրա։ Պասը կամ ինչպես ասում են ծոմապահություն է, գալիս է հին ժամանակներից, այսինքն գրված է այնպես, որ Քրիստոսը 40 օր առանձնացել է մարդկանցի ծանապատում և կատարել է ծոմապահություն, այսինքն մեծ պահքը, ինքը աղոթել է այդ 40 օրը։ Այսօրվա դրությամբ տարբեր կարծիքներ կան, նամանավանդ երիտասարդ աղջիկների շրջանում կա այնպիսի տպավորություն, նրանք դիետա են պահում, այսպես ասած, ու ասում են, իբր թե դա պահք է, ծոմապահություն է, բայց պահքը պետք է կատարվի ոչ թե իցույց մարդկանց, այլ իբարս Աստծո, իր մեղքերի համար, մաքրի իր մեղքերը այդ ընթացքում։ Ընդհանրապես հայ եկեղեցում տարվակեսը պահոց օրեր են, պահքը նախ հոգևոր խորհուրդ է, ապա մարմնավոր։ Այս օրերին մենք հրաժարվում ենք կենդանական գերակուրներից և մեր մարմինը սնում միայն բուսական սննդով։ Սակայն պահքի օրերը միայն սննդամթերքի որոշ տեսակներից հրաժարման օրեր չեն, այլ մեզ հաճույքներից և վայելքներից հեռու պահելու, ինչպես նաև ինքնաքննության, բարեգործության, զղջումի և ապաշխարության, մեղքերից ազատման և մեր հոգիների մաքրման օրեր են։ Պետք է հաճախակի հաճախենք եկեղեցի, կարդանք ավետարան և հաճախ աղոթքներ անենք, որպեսի առավել ևս խորացնենք մեր հավատքը և Քրիստոսով վերաարժևորենք մեր կյանքը։ Պասը կամ պահքը շատ մեծ նշանակություն ունի մարդու օրգանիզմի համար։ Նա նախ առաջերտին մաքրում է մարդու օրգանիզմը, երկրորդն է ավելի մոտ է գտնում Աստծուն։ Այնպես որ ես չեմ պահում, բայց դա մեծ նշանակություն ունի մարդու համար։ Տեր Հայր, ինչումն է կանոն պահքի բուն նպատակը։ Մենք զրկում ենք մեզ ինչ-որ բաներից, նախ կերակուրից, հետո այլևայլ զվարճություններից և հարմարավետություններից։ Այս ինքնազրկումը արդյոք կրում է որոշակի մեղքերի դիմաց ինքնապատժման իմաստ։ Այդպիսի երանգ կա, բայց մինչև այդ պահքի զանազան երանգներին անդրադառնալը, քանզի պահքը ինքը բազմախորուրդ մի գործողություն է, բազմաշերտ է պահքի ընկալումը, նախ սկսենք սկզբնական բաներից, թե ինչ է պահքը իրենից ներկայացնում և
քանի որ մեր ունկնդիրները զանազան կերպերով մեկնաբանեցին մեծ պահոց շրջանը, սկսենք նրանից, որ մեծ պահքը սկսում է բուն բարեկենդանից և ավարտվում է զատիկով, այսինքն դա մոտ 7 շաբաթ է, երբեմն դա կոչվում է 40-որդական պահք, նկատի ունենալով բուն պահքի օրերը 40 օրեր են, այսինքն այդ 7 շաբաթվան գումարվում է առաջավորած պահքի օրերը, որը մենք պահեցինք 2 շաբաթ առաջ մեծ պահքի սկզբից, և դրանցից դուրս են համում շաբաթ և կիրակի օրերը, այսինքն շաբաթ և կիրակի օրերը մենք պահում ենք այն իմաստով, որ հետագա արդեն օրերի ընթացքում, և որը կոչվում է հինանց շրջան, այսինքն մենք չենք պահում չորեքշաբթի և ուրբաթ օրերը, այսինքն դրանց փոխարենենք պահում այդ շաբաթ կիրակի օրերը, այսինքն բուն պահքի օրերը կազմում են դրանով 40 օր, դրա համար կոչվում է 40-որդական պահք, այսինքն մոտարապես 50 օր է տևում, 49 օր է տևում պահքի օրերը, սա ընդհանրապես եկեղեցական օրացույցի ամենակարևոր շրջաններից մեկն է, և զուտ ինչ-որ կերակուրներից հեռու մնալը, դա միայն պահքի արտաքին մասն է, այս մասին արդեն ասվեց, այն արտաքին մասն է, երբ որ մարդը որոշակի ժուշկալություն է ցուցաբերում ինչ-որ կերակուրների նկատմամբ, պահքի բուն նպատակը դա հոգևոր ներհունացման, հոգևոր խորացման շրջան է, դա ապաշխարության շրջան է, դա հավատքի զորացման շրջան է, այլ կերպ ասած պահքը նախ և առաջ կապված է մեր հավատքի զորացման հետ, սա շատ կարևոր բան է, և ամեն բանից առաջ ես կուզենայի ասել, որ պահքը նախ և առաջ աստվածային օրենք է, այսինքն աստված է մեզանից պահանջում որոշակի կերպով վերաբերվել հոգևոր իրողություններին, և դա ընդհուպ տարածվում է ֆիզիկական ոլորտի վրա, ոչ միայն հոգևոր, այսինքն պետք է որոշակի ֆիզիկական գործողություններ կատարել, որոնց հետ զուգակցված են հոգևոր խորհուրդներ, այսինքն որովհետև մարդը հոգու և մարմնի միասնություն է, և գոյություն ունի շատ լուրջ կապ այս երկուսի միջև, այսինքն ֆիզիկականի ճիշտ գործադրումը, եթե մենք աստվածային օրենքի համաձայն ենք գործածում մեր ֆիզիկականը, կարող է նպաստել հոգու զորացմանը, և ընդհակառակը կարող է լինել մեծ թշնամություն հոգու և մարմնի միջև, այդ մասին շատ է խոսում Սուրբ Գիրքը և առաքելական թղթերը, և այդ դեպքում մարմնի նկատմամբ ոչ ճիշտ վերաբերմունքը կարող է տանել հոգևորի շատ լուրջ տկարացման։ Տերեր, ճիշտ գործադրումը, ճիշտ վերաբերմունքը մարմնին ինչու է արտահայտվում ինքնազրկման մեջ։ Որովհետև մեղքը հենց մարդկային բնության մեջ մուտք է գործել, աստվածային օրենքը խախտելով և ժուշկալության սահմանը խախտելով, որովհետև եթե մենք նայում ենք, թե աստված ինչ պատվիրեց մարդուն, եկեղեցու հայրերը դրա մեջ տեսնում են նախ և առաջ ժուշկալության օրենքը, պահեցողության օրենքը, աստված ասեց այս բանը չպիտի անես, որը ի վերջո եթե մենք ուշադրությամբ նայենք, ֆիզիկական ակտեր, ասեց սրանից չպետք է ուտես, չասեց այս բանը չպիտի մտածես, այս բանը չպիտի խորհես, ասեց այս բանից չպիտի ուտես, այսինքն դրախտում էլ կար դրված ինքնազրկման սկզբունքը, այսօրվա այսպես մտածողությամբ դա կարելի է անվանել ինքնազրկում, բայց իրականության մեջ դա աստվածային չափը չխախտելու պատվիրան է, դա աստծո սիրո մեջ մնալու պատվիրան է, մենք այսօր դրան նայում ենք որպես ինքնազրկում, բայց աստված ասում է մեզ, որ ինձ հետ լինելու պայմանը սա է, և այս սահմանից այն կողմ դու չպետք է անցնես, այսինքն եթե մենք նայում ենք մարդու պատվիրանազանցության զուտ նույնիսկ արտաքին տեսքին, ապա դա պահքի օրենքի ուղղակի խախտում էր, պահեցողության խախտում էր, իսկ դժվար էր դրախտում պահք պահելը, գիտեք ինչ որ առումով դյուրին էր, եթե մարդը մնում էր աստծո հետ, այսինքն համագործակցում էր այդ աստվածային շնորի հետ, բայց ինչ որ առումով էլ կար այդ դժվարությունը, որտև չարը արդեն չափից դուրս գրգռել էր մարդու այդ ցանկության ոլորտը, և հենց այդ ցանկության միջոցով էլ մարդը գնաց այդ օրինախախտման, այսինքն անցավ աստվածային սահմանի վրայով, այնպես որ տեսնում ենք, որ պահքի բուն ծագումը գալիս է մարդու արդեն դրախտային վիճակից, նույնիսկ դրախտային վիճակում մարդուն տրված է օրենք, հիմա օրենքը որոշ մարդիկ կարող են մեկնաբանել, որ սա սահմանափակում է,
նրանք ովքեր չեն սիրում օրենք պահել ընդհանրապես, օրենքը նրանց համար սահմանափակում է։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ օրինապահ են, այսինքն սիրում են կարգ ու կանոնը եւ սիրում են կատարելագործումը դեպի առաջ ընթանալը, ընդհակառակը օրենքը նրանց համար շատ կարեւոր օժանդակություն է։ Դա աստվածային հրահանգ է ավելի կատարելագործվելու եւ ավելի կատարյալ լինելու համար։ Չէ՞ որ մի բան, եթե տրվում է Աստծուց, ուրեմն տրվում է մեր հոգիների կատարելության համար։ Դա աստվածային օրենք է։ Այնպես որ նախ եւ առաջ պահքին մենք պետք է մոտենանք, որ սա մարդկային բնությանը անհրաժեշտ աստվածային օրենք է։ Եվ ինքը օրինադիրը, որը տվեց այդ օրենքը մեր Տեր Հիսուս Քրիստոս, սեփական օրինակով ցույց տվեց մեզ դա։ Սեփական օրինակով ցույց տվեց, որ առաքինությունների հիմքում, ընդհանրապես հոգևոր պայքարի հիմքում դրված է պահքի սկզբունքը, 40 օր պահելով, ինքը որ կարիք չուներ պահքի, բայց իր օրինակով մեզ ցույց է տալիս, թե մենք ինչպես պետք է հոգևոր երևույթներին վերաբերվենք։ Եվ նորից ուզում եմ ասել, որ սա հավատքի հետ կապված էական մի առաքինություն է, սա հավատքի առաքինություն է, պահքը։ Եվ մենք հասկանում ենք, որ հավատքը ամեն մի քայլափոխում գցած բան չէ, այսինքն հավատքը ինքը շատ թանկ բան է մարդկային հոգու համար։ Նրանք, ովքեր որ ձեռք են բերել հավատքը, ստացել են այդ աստվածային շնորը, նրանք գիտեն, թե ինչքան թանկ բան է դա։ Դա մի յուրահատուկ գանձ է, որը ստանալով մարդը իրեն համարում է աշխարհի ամենաերջանիկ, ամենահարուստ անձնավորություն։ Այդ հարստության պահպանման և զորացման զանազան միջոցներ կան։ Եվ համաձայն Սուրբ գրքի, այնտեղ մի տիկին կար, որ ասում էր, նոր կտականում այլևս պահք չկա եւ այլն, դա լրիվ խեղաթյուրված մեկնաբանություն էր այդ հարցվողների մեջ, որովհետեւ ընդհակառակը բազում են վկայությունները եւ նույնիսկ առաքելական շրջանում, ասում են, նրանք ծոմ պահեցին եւ աղոտ քարեցին, ձեռք դրեցին, այսինքն մենք տեսնում ենք, որ դա ամբողջ Սուրբ գրքում ոչ միայն հին կտականում, այլև նոր կտականում խորապես ներթափանցած երևույթ է, այսինքն պահքի հասկացողությունը անբաժանելի է հավատք հասկացողությունից։ Եվ այդ հավատքի զորացման կարևոր գործողություններից մեկը, առաքինություններից մեկը ինքը պահեցողությունն է։ Ինչու է այդպես, Սուրբ Գրիգոր Տաթևացին շատ հետաքրքիր մեկնաբանություն է տալիս։ Իր նախաստեղծ վիճակում մարդու իշխանական հոգին իշխում էր մարդու ծառայական մարմնի վրա, այսինքն մարդը կազմված է իշխանական հոգուց և ծառայական մարմնից։ Եվ մարմնական բոլոր ձգտումները, մարմնական բոլոր շարժումները, ուրեմն թելադրվում էին իշխանական հոգու կողմից։ Եվ ոչ թե մարմինը ինքնին ուզում կամ ցանկանում էր այս կամ այն բանը։ Մեղքի անկումից հետո ամեն բան գլխի վայր շրջվել է։ Մարդու ծառայական մարմինը սկսել է իշխել մարդու իշխանական հոգու վրա։ Հիմա հոգևոր գիտելիքի քրիստոնեության բուն նպատակը մարդուն վերադարձնելն է դեպի իր նախաստեղծ վիճակին, այսինքն հնարավորին չափ նվազեցնել ծառայական մարմնի իշխումը հոգու վրա, և եթե հնարավոր է, այնպես անել, որ մարդը հասնի իշխանական հոգու գերակայության ծառայական մարմնի վրա, այսինքն որ հոգին իշխի մարմնի վրա։ Եվ պահքը ճանապարհներից մեկն է։ Պահքը ոչ թե դրա ճանապարհներից մեկն է, պահքը դրա հիմնական ճանապարհն է։ Այսինքն պահեցողությամբ, ճշմարիտ պահեցողությամբ մի կողմից թուլանում է մարմնի այդ սանձարձակությունը և այդ իշխանությունը հոգու վրա, բայց մյուս կողմից էլ զորանում է հոգին։ Ուրեմն պահքը երկակի է, պահք չի նշանակում միայն ինչ-որ կերակուրներից հեռու մնալ, պահքը նշանակում է նաև հոգին զորացնել։ Այլ կերպ ասած, հնարավոր չէ զուտ միայն պահեցողությունը, այսինքն ուտելիքներից հեռու մնալը, համարել առաքինություն, եթե օրինակ մենք չենք աղոթում, եթե օրինակ մենք ողորմության գործեր չենք գործում, եթե օրինակ մենք չենք ապաշխարում։ Գիտեք, մեծ պահոց շրջանը նաև կոչվում է ապաշխարության շրջան։ Իր ծագումով էլ մեծ պահոց շրջանը ապաշխարության շրջան է։ Իդեպ ես կուզենայի, որ մեր ունկնդիրները իմանային, թե ընդհանրապես ինչպես է առաջացել մեծ պահք հասկացողությունը։ Դա գալիս է հին Երուսաղեմական ավանդությունից։ Առաջ, երբ որ մարդիկ ուզում էին մկրտվել, նրանց անմիջապես չէին մկրտում, նրանց ձեռնադրում էին երախա, հունարեն լեզվով դրանք կատեխումեններն էին, և սկսում էր նախապատրաստական մի շրջան կամ կատեխիզիսի մի շրջան,
որը երբեմն տևում էր տարիներ։ Այդ շրջանում մարդիկ աղոթում էին, որոշակի ժուշկալ կյանքով էին ապրում, նրանց վրա զանազան դիվահալածության աղոթքներ էին կարդում, այսինքն էքսորցիզմի աղոթքներ եւ այլն։ Նրանք գտնվում էին ընդհանրապես հոգեվոր հսկողության ներքո։ Եվ վերջապես, ուրեմն, երբ որ որոշվում էր, որ այս կամ այն երախան պետք է մկրտվի, իդեպ, երբ որ մենք պատարակի ժամանակ մի ոք երեխայից եւ այլն երգում ենք, դա հենց նրանց մասին է, որ հնում նրանք չէին կարող պատարակին ներկա լինել եւ պետք է դուրս գային։ Նրանք նույնպես քրիստոնյա էին, բայց դեռևս չմկրտված քրիստոնյաներ, նրանք նախապատրաստվում էին մկրտությանը։ Եվ մեծ հանդիսությամբ նրանք մկրտվում էին զատկի գիշերը Երուսաղեմում։ Բայց զատիկից 50 օր առաջ սկսվում էր շատ խիստ նախապատրաստական մի շրջան, խիստ պահեցողությամբ, ծոմապահությամբ, աղոթքներով եւ այլն, խստամբեր մի շրջան էր սկսվում։ Եվ զատիկի գիշերը փաստորեն նրանք մկրտվում էին։ Հետագայում եկեղեցու հայրերը նպատակահարմար նկատեցին մկրտության նախապատրաստության այս գեղեցիկ շրջանը, այս ավանդությունը երուսաղեմական տարածել բոլորի վրա, որտեղ բոլորն էլ կարիք ունեն ապաշխարությամբ վերանորոգելու իրենց հավատքը, նորոգվելու եւ զորանալու հավատքի մեջ։ Ուրեմն պատմականորեն մեծ պահոց շրջանը այսպես է մուտք գործել եկեղեցական օրացույց, եւ մեծ պահոց շրջան նախ եւ առաջ ուրեմն նշանակում է ապաշխարություն։ Իսկ եթե մենք խոսում ենք ապաշխարության մասին, ապա սա շատ լուրջ երևույթ է։ Ապաշխարությունը միայն օրինակ ցավալով չէ, զղջալով չէ եւ այսպես ասած սիրտը փշրելով չէ, ապաշխարությունը նաեւ պետք է ուղեկցվի օրինակ ողորմության գործերով։ Մեծ պահոց շրջանը ընդհանրապես նաեւ ողորմության գործեր կատարելու շրջան է։ Այսինքն հայրերը ասում են, որ այն ինչ դու խնայել ես չուտելով, դու դա պետք է բաժանես մարդկանց։ Սա շատ կարևոր օրենք է։ Այսինքն չէ, որ մեծ պահք նաև նշանակում է խնայողություն։ Դու որոշակի ինչ-որ, ասենք, գումար ես խնայում, բայց այդ գումարը խնայում ես աղքատներին հատկացնելու համար, նրանք, ովքեր կարոտյալներ են։ Եվ միայն այդ դեպքում քո պահեցողությունդ կլինի ընդունելի, իսկ եթե ողորմության գործեր չանես, չի լինի ընդունելի, որտև պահեցողությունը ինքը ինչ-որ էգոցենտրիկ մի դրսևորում չէ, դա նաև եկեղեցական ակտ է։ Ուրեմն դու պետք է մտածես եկեղեցու այն անդամների մասին, որոնք գտնվում են տկար վիճակում կամ օգնության կարիք ունեն եւ այլն։ Հա, տեսնում ենք, որ պահքը ինքը շատ ոլի ինտեգրալ ճանապարհ է։ Ինտեգրալ ճանապարհ է, բայց շատ կարևոր է մարդու համար եւ կարևոր է այդ ֆիզիկականի վրա ուշադրություն դարձնելը։ Որտեւ եթե մենք ուշադրությամբ նայենք մեր կյանքին, բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն հոգեվոր գիտակցություն, եւ նույնիսկ նրանք, ովքեր չունեն հոգեվոր գիտակցություն, կտեսնեն, որ իրենց շատ դժբախտություններ գալիս է ֆիզիկականի չափազանց շեշտադրումից։ Եվ պետք է այդ ֆիզիկականը երբեմն սահմանափակել, երբեմն ճնշել եւ դրանով արտնասնել հոգեվորը։ Դրեր, դուք ասացիք երբեմն ճնշել, երբեմն սահմանափակել, եւ ձեր նախորդ խոսքում ասացիք, որ պահքային հիմնական գործիքներից է, որով իշխանական հոգին պետք է իշխի ծառայական մարմնի վրա։ Այդ դեպքում մենք ինչու միշտ պահք չենք պահում, այլ որոշակի օրերի ենք պահք պահում, եթե դա է ճանապարհը։ Միշտ պահք պահողներ էլ կան։ Այսինքն, օրինակ, ճգնավորությունը, արդեն վանականությունը, այսպիսի արդեն ուղիները, որոնք արդեն կատարյալ նվիրում են Աստծուն, այդ մարդիկ գտնվում են մշտական պահքի մեջ, եւ կարելի է նաեւ մշտական պահքել պահել։ Իհարկե ամեն մեկը չի կարող սա անել։ Ասենք մարդիկ կան ֆիզիկական աշխատանքով են զբաղված, մարդիկ կան, որ այլ ծանր աշխատանքով են զբաղված, մարդիկ կան, որ ասենք երեխա են կերակրում, երեխաներին ցանկալի չէ այդպիսի վիճակում, որովհետև մարմինը աճում է եւ այլն։ Բայց ինչ որ ժամանակ հետո, եթե մարդը ընտրում է կատարելության ճանապարհը, ասենք այնպես, ինչպես որ Հովհանես Մկրտիչն էր կամ Եղիա Մարգարեն էր եւ կամ եկեղեցական հայրերն էին, այսինքն մարդը կարող է ընդհանրապես նվիրվել ճգնակեցությանը եւ խստամբեր կյանքի, եւ այդպիսի օրինակները շատ են, եւ այդ մարդիկ հասել են շատ մեծ կատարելության եւ դարձել են լուսատուներ մեզ համար։ Կարող ենք ասել, որ հոգևոր կյանքին նվիրված ամենախորը գրվածքները գրվել են հենց այդպիսի մթնոլորտում, ծնվել են հենց այդպիսի խստամբեր կյանքից,
Տերայր, ի տարբերություն այլ առաքինությունների, պահոցեղության մեջ նյութական կամ շոշափելի տարը մեծ է։ Հետևաբար մարդկանց մոտ առաջանում է այն չափելու գայթակղություն, հետևաբար և համեմատելու, հետևաբար և հպարտանալու։ Ճգնակեցության պատմությունը լի է այնպիսի պատմություններով, երբ ճգնողները տարվելով առավել խիստ կենցաղավարության ձգտումով, աննկատելիորեն աճեցնում էին ներքին մի հպարտություն, գերազանցության զգացողություն, սրբության հասած լինելու վստահություն։ Որն է այն ճանապարհը, որը պայցողին զերծ կարող է պահել այդ կործանարար հոգեվիճակից։ Իհարկե, նախ և առաջ խոնարհությունն է, և նախ և առաջ ոչ մի բարի բան, որ դու ձեռք ես բերում, քեզ չվերագրելն է։ Սա շատ կարևոր է։ Բայց չէ, որ դու ես պահք պահում։ Ճիշտ է, բայց պահքի, այսպես ասած, արդեն պարգևները և պտուղները քոնը չեն, դա Աստված է քեզ տալիս։ Ինչպես որ, ասենք, դու աղոթք ես անում, այնքան ժամանակ, մինչև որ շնորհն է քեզ այցելում։ Այսինքն դու կարող ես երկար աղոթել, բայց շնորհը քեզ չայցելի, բայց երբ որ շնորհը քեզ այցելում է, դու լցվում ես յուրահատուկ պայծառությամբ։ Այդպես էլ պահքն է ու ցանկացած առաքինություն է։ Պտուղները մերը չեն, պտուղները Աստված է տալիս։ Մենք պահում ենք, կատարում ենք Աստվածային օրենքը կամ առաքինության օրենքը, այն ինչ որ պահանջվում է մեզանից, առանց մեծամտանալու և առանց մեզ մեծ-մեծ բաներ վերագրելու։ Սրանք կոչվում են աջակողմյան փորձություններ, այսինքն կան ձախակողմյան փորձություններ, որոնք մեզ մղում են այդ առաքինությունները չկատարելու։ Բայց երբ որ մարդը վստահաբար կանգնում է արդեն առաքինության ճանապարհին, այս անգամ մարդը սկսում է փորձվել աջակողմյան փորձություններով, այսինքն որ նա արդեն հասել է սրբության բարձրագույն աստիճանների կամ հասել է այնպիսի կատարելության, որ, այսպես ասած, իրեն թույլ է տալիս արդեն մյուս մարդկանց վրա վերևից նայել և այլն։ Բայց պետք է մենք հասկանանք, որ յուրաքանչյուր առաքինության գոյությունի չափ, թե դու ուր ես հասել, ձև կա չափելու առաքինությունները, և այդ չափման միավորը խոնարհությունն է։ Այսինքն Աստված մեզ վրա նայում է, որ ոչ թե մենք այսքան օր պահք պահեցինք, այսքան բան չկերանք կամ 24 ժամ աղոթքարեցինք կամ 14 ժամ աղոթքարեցինք, դրանով չի չափվում մեր կատարելության աստիճանը, այլ առաքինության մեջ, բուն խոնարհության մեջ մենք ուր հասանք, մենք ավելի խոնարհվեցինք, ավելի սիրով լցվեցինք, և այլն, և այլն։ Իսկ Տերայր, եթե հանկարծ մարդ իրեն հայտնաբերում է նման հոգեվիճակի մեջ, ասենք հպարտության մեջ, երբ ինքը պահք է պահում, ինչ անի, դադարեցնի պահքը։ Պետք չի դադարեցնի պահքը, թող ճշմարտապես պահի պահքը։ Բայց եթե մարդը տեսնում է, որ պահքը իր մեջ գրգռում է այդպիսի, ասենք, ինչ-որ լրիվ հակաքրիստոնեական վիճակներ, ես չգիտեմ, այդպիսի պահքից ոչ մի օգուտ չկա, դեպի ցանկալի չէ, որ մարդը խախտի Աստվածային օրենքը, մարդը պետք է ջանա Աստվածային օրենքի սահմանում գտնել ճշմարտությունը, եթե խախտեց, ասենք, ինքը տրվեց որգրամոլության, դրանով էլ ինքը չի գալու ճշմարտության, ավելի դժվար է լինելու նրան հասնել ճշմարտությանը, այլ բոլոր բաների մեջ մարդը պետք է հասկանա բոլոր առաքինությունների մեջ, թե որն է դրա բուն նպատակը, այսինքն մենք ինչ ճանապարհով ենք շարժվում, ազատագրման, թե ավելի ենք բռնում մեր հոգին, ավելի ենք կաշկանդում մեր հոգին։ Գիտեք, ավետարանում շատ ցուցումներ կան և խոսքեր կան Տիրոջ կողմից ասված կեղծ առաքինությունների մասին, կամ առաքինությունները կեղծավորությամբ փչացնելու մասին։ Կեղծավորությունը մի բան է, որը կարող է ապականել ցանկացած բարի գործ։ Օրինակ, շատ կարևոր է, որ այն առաքինությունը, որ դու գործում ես, ի ցույց մարդկանց չանես, ցուցադրաբար չանես։ Այդ մասին Տերը շատ է խոսում Լեռան քարոզում, ասում է, երբ որ պահք ես պահում, օծիր երեսդ և այդպես դուրս արիր դեպի մարդիկ։ Այսինքն մի ցույց տուր, որ դու խիստ պահքի մեջ ես։ Իսկ մարդիկ կան այնպիսի մի վիճակի մեջ են իրենց դնում, որ 15 կիլոմետրից արդեն ուզում են ասեն, որ մենք պահք ենք պահում։ Պետք է շատ նրբանկատ լինել և երբեք առաքինությունները ի ցույց չդնել, որպեսզի քեզ չգովեն, չասեն, թե դու ինչ բարեպաշտ մարդ ես, ինչ աղոթասեր, ինչ պահեցող մարդ ես և այլն, որտև եթե ասեն, ուրեմն նշանակում է, որ դու քո վարձքը արդեն ստացար երկրի վրա, և դու վարձատրություն չունես երկնավոր հորից, որը ծածուկն է տեսնում,
Ուրեմն, երբ որ մենք ծածուկ ենք պահում, խնամքով թաքցնում ենք, մենք արդեն ծածկապես վարձատրվում ենք երկնավոր հորից, որտեղ գիտենք, որ կա մեկը երկնքում, որ տեսնում է մեր պահած ծածուկ առաքինությունները, եւ այդ առաքինությունը ի վերջո մենք պահում ենք մեր հոգու փրկության եւ Աստծո փառավորման համար, ի փառս Աստծո։ Սրա վրա պետք է շատ լուրջ ուշադրություն դարձնել, թե չէ ամեն բան մենք կարող ենք իսկապես շեղել իր բուն նպատակից։ Եվ որ ամենակարևորն է, զանազան առաքինություններ պահելով մեր հոգին պետք է ազատագրվի մեղքի իշխանությունից, մեղքի օրենքից, որ անկումով մեր մեջ գրվել է։ Այս մասին շատ է խոսում Սուրբ Գիրքը։ Գոյություն ունի մեղքի օրենք, որ գրված է մեր մարմնի անդամների մեջ։ Եվ այդ մեղքի օրենքը անընդհատ ստիպում է մեզ մեղսահակ ճանապարհով ընթանալ, շեղել մեզ դեպի մեղքը։ Նույնիսկ մեր հոգին արդեն շարժվում է մարմնահակ, մեղսահակ սկզբունքով դրա իշխանության տակ։ Ուրեմն, նախ և առաջ մենք պետք է ազատագրվենք այդ մեղքի օրենքից, և սրա համար այդ մեծ պահոց շրջանը շատ կարևոր է, երբ որ մարմնավոր շարժումները նվազում են, մարմնավորի վրա ուշադրությունը նվազում է, և ի վերջո այսօրվա կյանքում դա շատ շատ կարևոր բան է, որովհետև եթե մենք ուշադրություն դարձնենք մեր կյանքի վրա, ապա հոգևորի խոկումը, հոգևորի մասին խորհրդածությունները կամ հոգևոր կյանքի ընդհանրապես տարը, նույնիսկ հավատացյալների կյանքում շատ մի նվազ դեղ է զբաղեցնում։ Այսինքն, եթե համեմատելու լինենք մարդը օրվա ընթացքում ինչքան մաս է նվիրում իր մարմնավոր կյանքին և ինչքան հոգևորին, ապա մենք կտեսնենք, որ հոգևորի համար գրեթե ժամանակ չի մնում այսօրվա կյանքում, և սա այսօրվա կյանքը լի է չարի կողմից հյուսած զանազան, այսպես ցանցերով, մարդուն որսալու ոչ հոգևոր գործողությունների մեջ։ Դրա համար մարդիկ պետք է ուրախանան նաև, որ վերջապես եկել է մի շրջան, երբ իրենք կարող են կենտրոնանալ հոգևորի վրա։ Այս առումով մեծ պահոց շրջանը քրիստոնյաների համար ուղղակի նաև հոգևոր բերկրանքի և ուրախության շրջան է, որ վերջապես իրենք ավելի հնարավորություն ունեն կենտրոնանալու հոգևորի վրա։ Տերեր, կարճ հարց, պահքը առաքինություն է, այսօր մեծ տարածում է ստանում բուսակերների շարժումը, արդյոք դա առաքինություն է։ Գիտեք, բուսակերությունը և պահքը շատ տարբեր բաներ են, այս մեր ամբողջ խոսակցությունը դրա մասին է։ Պահքը իր արտաքին տեսքով, այո, բուսակերություն է, հումակերություն է, բուսակերություն է, բայց պահքը առանց հոգևոր առաքինությունների, առանց դրա վրա ուշադրություն դարձնելու կատարելապես անիմաստ է։ Հետո մի բան էլ ձեզ ասեմ, քրիստոնեություն դա յոգա չէ, էլի, այսինքն քրիստոնեություն դա շատ ավելի լուրջ բան է։ Այնպես որ այդ ֆիզիկական ըմբռնումը պահքի մենք պետք է թողնենք մի կողմ և նախ և առաջ կենտրոնանանք պահքի հոգևոր իրողության վրա, որպեսզի, նորից եմ ասում, չվրիպենք էական գիտելիքից, այսինքն մտնելով մեծ պահքի մեջ, մենք հասնենք դեպի զատիկ, ինչ-որ հոգևոր ճշմարտություններ մեզ համար բացահայտած։ Գիտեք, մարդկային կյանքը լցված է զանազան արատավոր սովորություններով, դա միայն որկրամոլությունը չէ։ Մարդը արդեն լրիվ բաց է թողել իր զգայական, երևակայական, զգացմունքային, այդ ամբողջ աշխարհը բաց է թողել իր մտքերը։ Եվ պահքը նաև նշանակում է չափավորություն մարդկային կյանքի բոլոր ոլորտներում։ Եվ օրինակ ասենք, լավ կլինի, որ մարդը նաև իր մեջ արմատացած վատ սովորությունների դեմ կարողանա պայքարել պահքի ընթացքում։ Օրինակ, պահք նաև նշանակում է մի քիչ քիչ քնել, այսինքն եթե մարդը, օրինակ, կարողանա ավելի քիչ քնել մեծ պահքի շրջանում, սա արդեն առաջադիմություն է, ոչ միայն քիչ ուտել։ Պահք, օրինակ, նաև նշանակում է քիչ հեռուստացույց նայել, եթե հնարավոր է, օրինակ, մեծ պահոց շրջանում ընդհանրապես զերծ մնալ։ Պահք նշանակում է զվարճալիքներից հեռու մնալ, պահք նշանակում է անախորժություններից հեռու մնալ, չար մարդկանցից հեռու մնալ, այնպիսի առիթներից հեռու մնալ, որտեղ կան հայհոյանքներ և զանազան այլ վատ դրսևորումներ։ Այսինքն, պահքը ինքը, եթե մենք պահքի հասկացողությունը խորացնենք, ինքը շատ խորը բան է դառնում, նա ուղղակի նշանակում է մարդկային կյանքի բոլոր դրսևորումների ժուշկալություն։ Եվ եթե մարդը, նորից եմ ասում, ունի ինչ-ինչ արատներ և վատ սովորություններ, ապա մեծ պահոց շրջանը շատ կարևոր շրջան է դրա դեմ պայքարելու։ Այսինքն, լավ կլինի, որ այդ 50 օրերի ընթացքում մարդը ասի, ահավասիկ ես ինչ-որ մի բան ձեռք բերեցի, ահավասիկ ես մի քիչ ավելի հոգևոր դարձա։
Սա շատ կարևոր է մարդու համար։ Օրինակ ասենք, եթե մարդիկ ծխում են, կարող են մարդիկ օրինակ մտածել ծխելը թողնելու մասին։ Շատ պրակտիկ բաներ կարելի է մտածել, որպեսզի իսկապես լիարժեք կերպով մենք կենսագործենք մեծ պահք հասկացողությունը։ Դեր այլ մի պահ եկեք երազենք, որ մենք գտնում ենք ոչ թե նոմինալ անվանմամբ, այլ իր բուն իմաստով քրիստոնեական երկրում, որտեղ կառավարիչները առաջնորդվում են քրիստոնեական սկզբունքներով, հասարակական հարաբերությունները հիմնված են այդ սկզբունքների հիման վրա և այլն։ Ինչպիսին պետք է լիներ այդ երկրի պատկերը մեծ պահքի շրջանում։ Օրինակ, արդյոք պահքի հոգեբանության հետ համատեղելի են մեծ հանդիսությունները, հեռուստաշոուները, հարսանիքները և ընդհանրապես հասարակական այլ տիպի ակտիվությունները, քանզի պահքը նաև խոկումի և հայեցողության շրջան է։ Գիտեք, մեր մոտ երկու ծայրահեղ հակասություններ կա։ Մեկ ասում ենք, մենք աշխարհի երկիր ենք, մեկ էլ ասում ենք, որ մենք աշխարհի հնագույն քրիստոնյա ժողովուրդն ենք, 1700-ամյակ ենք տոնում և այլն։ Բայց իրականության մեջ մեր հասարակական կյանքում քրիստոնեական այդ սկզբունքները արտացոլված չեն մեր հարաբերությունների մեջ, մեր բուն տոնակատարությունների մեջ։ Եթե արտացոլված լինեին, ապա ինչպիսին կլինեին։ Ես կարող եմ ձեզ օրինակ բերել ցարական Ռուսաստանը, և ցարական Ռուսաստանում մեծ պահոց շրջանում բոլոր թատրոնները դադարեցնում էին զվարճալի ներկայացումները, ընդհանրապես այդ հանդիսությունները և այլն դադարում էին, ընդհանուր երկրի կյանքի մեջ արտացոլվում էր, որ սա պահեցողության և լրջության շրջան է։ Իհարկե շատ ցանկալի է, որ այդպիսի մի բան լինի, փառք կտանք Աստծուն, որ մեր պետությունն էլ գնա այդպիսի բաների, բայց իհարկե ասենք, դու չես կարող որևէ մեկին ստիպել այսօրվա կյանքում նման օրինակ գործողություններ կատարել, բայց ես կարծում եմ, որ եթե բարի կամք լինի վերևից, ապա դա միանգամայն հնարավոր է իրագործել, այսինքն օրինակ լավ կլիներ, որ հատկապես հեռուստատեսությունները ուշադրություն դարձնեին, թե իրենք ինչ են հեռարձակում մեծ պահոց շրջանում, սա շատ կարևոր է, հատկապես գալու է ավակ շաբաթ, և նորից ավակ շաբաթի ընթացքում զանազան խայտառակ բաներ հեռուստատեսություններով ցույց չտան, որտեվ դա հատկապես կուլմինացիան է, գագաթնակետն է արդեն մեծ պահքի։ Այսինքն այնպիսի օրեր, ինչպիսինք են ասենք ավակ հինգշաբթին, խավարման գիշերը և այլն, լինի հարգանք, հանկարծ խավարման գիշերը հրավառություններ չլինեն և այլն, կամ զանազան արտառոց բաներ չլինեն մեր երկրում, մենք պետք է ուշադիր լինենք այս բաների նկատմամբ։ Լավ կլիներ, հասկանաք, որ մարդիկ իրենք քրիստոնյա լինեին և հարգեին քրիստոնեությունը, ոչ թե քրիստոնեությունը դարձնեն լոզուն կամ պատմական հպարտության կամ ազգային գոռոզության ինչ-որ մի առիթ, այլ ուղղակի իսկապես իրագործեին այդ քրիստոնեությունը, այսինքն օրինակ այն թատրոնները կամ հաստատությունները, որոնք զանազան այսպես զվարճալի հանդիսություններ են ունենում, գջանան ավելի սահմանափակ լինել, այդտեղից էլ մենք եզրակացության կգանք, որ իրենց համար քրիստոնեությունը ինչ-որ մի կարևոր բան է, բայց եթե վերևից լինի դա, այսինքն այդ չափավորության, այսպես ասած, հրահանգը, մենք գիտենք, որ եթե այսօր վերևից հրահանգը տրվում է, ամեն բան իր տեղն է ընկնում, ուրեմն դա շատ ավելի ցանկալի կլինի, և միգուցե գա ժամանակ, որ ինչ-որ օրենքներ կընդունվեն, որ այսինքն մեծ պահոց շրջանը որոշակի ինչ-որ շրջանքը հայտարարվի, կամ չգիտեմ ավակ շաբաթի նկատմամբ որոշակի պատշաճ վերաբերմունք կլինի և այլն։ Հիմա ես մի բան գիտեմ, որ մեծ թվով մարդիկ պահք են պահում, երբեմն իսկապես պահք են պահում, սա հատկապես սկսեց այս 1700-ամյակի իրադարձություններից, երբեմն էլ մոդային տուրք տալով։ Իհարկե ասենք, կարելի ասել, որ մոդային տուրք տալով պետ չի, որ պահպայեն, բայց բոլոր դեպքերը մարդը ինչպես էլ որ պահքը պահում է, մարդու համար օգտակար է, և միգուցե ասենք մարդը այդ մոդային տուրք տալով էլ պահք պահի և հետո խորանա պահքի իմաստի մեջ։ Մենք ողջունում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր պահք են պահում, քաջալերում ենք բոլորին և ասում ենք, որ պահքից իրենք ստանալու են շատ մեծ պտուղներ, և կախված է, թե իրենք ինչպես են վերաբերվելու պահքին, և հոգևոր, և ֆիզիկական, և ամեն տեսակ պտուղներ, և ինչքան շատ մարդ պահք պահի, ոչ միայն իրենց ներանձնական կյանքում կհաստատվի սրբությունը, քանզի նաև պահքը սրբություն է, ուղղակի պահք նաև նշանակում է սրբություն, պահել քեզ պղծություններից, դա է նշանակում։
Եվ նաև մեր մարդկային հարաբերությունների մեջ պահքով կհաստատվի խաղաղություն և սրբություն։ Մենք ավելի նրբանկատ կդառնանք միմյանց նկատմամբ։ Կարող ենք ես սրանով էլ նաև ասել, որ պահքը մեր հասարակական կյանքի առողջացման այսպես հիմնադեղերից մեկն է։ Շնորհակալություն Տերհաճ։ Մեծ պահքը նմանեցնում են ճանապարհորդության, որի նպատակակետը Քրիստոսի հարությունն է։ Մեզ բոլորիս հաջողություն մաղթենք այդ ճանապարհորդության մեջ։ Թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը պահքի մասին։ Օգնեցեք Տերհաճ։ Աստված օրհնի։ Հարգելի ընդդիմներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։